Թիվ 31 կոտորակ 09 ընդրատեղամասում իր քաղաքացիական պարտքն է եկել կատարելու մեծ հայրենականի վետերան Գերասիմ Ղարագյոզյանը։ Թիվ 31 կոտորակ 09 ընդրատեղամասում ըստ ընդրացուցակների գրանցված է 1300 ընտրող։ Ժամը 10:30-ի դրությամբ իրենց քաղաքացիական պարտքն են այստեղ կատարել նրանցից 55-ը։ Տեղամասը ժամանակին բացվել է, կանոնավորության համապատասխան ընտրություն ընթանում է, լուրջ բաներ, արձանագրություններ չկան, կան եւ դիտողական առաքելություններ եւ բավարար քանակով վստահված անձիկ, ակտիվությունը նորմալ, տեմպը համաչափ, հիմա ինձ թվում է տեմպը մի քիչ արագանում է, խնդիրներ չկան, հնարավոր է գործում նորմալ աշխատանքային մթնոլորտ։ Հիմա միշտ էլ օրվա, ասենք, ժամականակի ձևնելով կարող են ինչ-որ քանակի մարդիկ, ասենք, տեղամասի մոտ մի փոքրիկ կուտակում լինի, բայց դա ընտրական իրավունքի այդպես լուրջ պատճառ դառնալ չի կարող կամ ազդել ընտրական ուսումների որակի վրա։ Այս տեղամասում ևս գրանցված են մի քանի դիտորդներ ու լրատվամիջոցների ներկայացուցիչներ, ներկա են նաև վստահված անձինք։ Քաղաքացիներից շատերը ընտրության են եկել մեծ ակնկալիքներով և այն հույսով, որ վաղվա օրն ավելի լավն է լինելու։ Որ մեր քաղաքը զարգանա, ժողովուրդը ուրախանան, երջանիկանան, լավ ապրեն, ուրախ ապրեն, դրա համար էլ ընտրում եմ։ Քանի որ տեղամասը փոքր է, վերահսկվում է, որ ընտրողների կուտակումներ չլինեն, ասում է տեղամասի հանձնաժողովի նախագահը։ Մերիկոլոլյան, Վահե Աղամյան, Լուրեր։